Ուզում եմ ողջունել սիրելի հայնակիցներ, չնայած համավարակի ստեղծված օբյեկտիվ դժվարություններին, պետք է արձանագրենք մի պաշտ ճշմարտություն։ Մեր նախանշած գրեթե բոլոր սոցիալ-տնտեսական ծրագրերի հաջողված մեկնարկը տրված է։ Մեր հանրապետության սահմանադրությամբ ամրագրված բոլոր տարածքների համաչափ զարգացումն իմ գլխավորած կառավարության գործնեության գերակայություններից է։ Եվ առաջկա տարիներին Արցախի Հանրապետության որպես քաղաքական միավորի դիրքերը պետք է միայն ամրապնդվի։ Արցախի Հանրապետության գոյությունն անհերքելի իրողություն է, որը չընդունելը նրա ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի հետ հաշվի չնստելը հավասարազոր է առնվազն ԵՀԿ Միսկի խմբի միջնորդական ջանքերը մերժելուն։ Մենք բազմիցս հայտարել ենք, որ ստեղծված իրավիճակում Արցախի Հանրապետության իշխանության ժողովրդի հետ քաղաքական ու ռազմական շանտաժի հռետորաբանությունը հղի է անդառնալի հետևանքներով և տարածաշրջանում հագեցնելու է հումանիտար աղետի բարիզ ուղիղ իմաստով։ Արկածախնդրությունը ուժի սպառնալիքները մեզ համար շարունակում է մնալ անընդունելի գործելավոչ։ Հակադարձելով մեր ժողովրդի ու պետականության ֆիզիկական գոյության նկատմամբ ցանկացած սպառնալիքի, մեկ անգամ ևս հաստատում է մեր վճռականությունը, որ պաշտպանության բանակը, թիկունքում ունենալով հայ ժողովրդի անվերապահ աջակցությունը, պատրաստ է ոչ միայն պաշտպանելու մեր երկրի տարածքային ամբողջականությունն ու ժողովրդի անվտանգությունը, այլև անհրաժեշտության դեպքում արժանի հակառված տալու հակառակորդին։ Ավելին, մենք պատրաստ ենք վերադարձնել Արցախի Հանրապետության գրավյալ տարածքներն Ադրբեջանից։ Մեր ժողովրդի պատմական հայրենիքում ապրելու և արարելու անձեռնամխելի իրավունքը սակարկման ենթակա չէ։ Իհարկե, սա պատասխան է հաճախակի և վերջին անգամ երեք Ադրբեջանի Հանրապետության նախագահի անհիմն, անտրամաբանական, անհեռանկարային հայտարություններին ու խոսքերին։ Կասկածի տակ չպիտի դրնի իրականում մեր այն քայլերը, որը սկիզբ ենք դրել միասին ձեզ հետ 88 թվականից։ Իսկ այն սահմանը, որը գծվել է մեր արյամբ, անհնարին է փոփոխել, իսկ փոփոխվելու պարագայում սա ոչ թե պոպուլիստական հայտարություն է, այլ իրատեսական ծրագիր է, ավելի ընդարձակել մեր ոչ թե անվտանգության տարածքը, այլ մեր հայրենիքը։